Բարյոր ժողովուրդ, այսօր էլ ձեր հետ Blake-ը ու նկարում եմ Grand Arpe Bomb-ի արկածները։ Այսօր մենք խաղալու ենք Grand Arpe ու Bomb-ի ցարստանալու։ Այս սերիան ցույց կտամ, թե ոնց քվեստներ անել։ Մոտենում ենք Իվանին, այս մարդուն ու հետը խոսում։ Ինքը մեզ քվեստա տալու։ Քարտեզի վրա նշում է տեղը, մենք պետքա գնանք այդտեղ։ Այսա քարտեզի վրա նշել է Արզամասի քաղաքապետարանում։ Որ գնանք այդտեղ, պետքա սկուտեր արենդա անենք, գալիս ենք այս մարդու մոտ, լդեմքը, ու խոսում ենք այդը, ասումա, որ սկուտերը 100 ռուբլի է, արենդա ենք անում մոտոն, ու քշում ենք քաղաքապետարանը։ Մի հատ լայվ խաք ասեմ, որ արագ քշեք սկուտերը։ Հենց ճամփան ենք դուրս գալի, մի փոքր առաջ ենք թեքվում ու արագա գնում։ Արդեն հասանք քաղաքապետարան ու մտնում ենք ներս։ Գնում ենք առաջ։ Ստեղ աշխատողներն են, բայց մեզ էս աղջիկն է պետք, հետը խոսում ենք, անթաց բերետ ու պրինյատ ենք տալիս, ու ինքը մեզ ուղարկում է ինչ-որ տեղ, հեսա կտենանք։ Մեզ ուղարկել է ոնց որ թե հիվանդանոց, Արզամասի։ Քարտեզով նայում ենք ուրա ու գնում։ Հա, իմ սկուտերն էլ կողացել են ճամփից, դրա համար եմ սենց ֆոտով։ Համարյա հասանք հիվանդանոց։ Մի հատ լայք ու բաժանորդագրվի ու շարունակի վիդեոն դնել, այդտեղ մի հատ ստոպի նշանքը, պաուզա ես տալիս, կարաս պաուզա տասու այդքան անես։ Ես Լիզայի հետ ենք խոսում ու ինքը մեզ ասում է, որ պետք է գնանք խանութ, հեռախոս առնենք ու դրա համար փոխատվել, բայց քանի որ մենք ֆոտով ենք, էլի վազում ենք։ Իսկ որ գտնենք մոտիկ խանութը, պետք է մտնենք մենյու վերևից աղ ուգլում, հետո նավիգատոր ու բիզնեսի չորորդ խանութ։ Ու փորձենք սկուտեր կողանալ։ Մի հատ լայվ խակել ես, որ սկուտերը ձերը չի, նստում եք սկուտերը ու մի անգամից գազին սեղմում։
Առնում ենք հեռախոս ու դուրս ենք գալի, սպասենք այն մարդկա, որ արագ գնանք, մենակով դանդաղ է։ Էլի հասանք հիվանդանոց ու էլի ես աղջկա հետ ենք խոսում։ Ինքը ուղարկում է մեզ դոկտորի մոտ, որ ստանանք Մեդկարդ կա։ Էլի գնում ենք իրա մոտ ու ուղարկում է քաղաքապետարան։ Մենք ինչպես միշտ քծիպություն ենք անում ու սկուտեր ենք ուղանում, բայց տեսնում ենք, որ շատ դանդաղ է, իջնում ենք։ Մտնում ենք քաղաքապետարան ու էլի նույն աղջկա մոտ ենք գնում։ Այս աղջկա հետ էլի խոսում ենք ու ինքը մեզ ուղարկում է փող աշխատելու։ Մեր համար հանգիստ ապրում ենք, բայց թե պետք է փող աշխատենք, 1500 ռուբլի ինչ-որ աշխատանքում, իսկ հաջորդ մասի համար հավաքեք 10 լայք, որպեսզի շուտ դուրս գա։ Չմոռանաք բաժանորդագրվեք ու լայքեք։